արևելքից մինչև արևմուտք օրնյալ ես Տեր, որովհետև դու բարի թագավոր ես, և քո անունն նահեղ է ամբողջ տիեզերքում։ Թող մեր սաղմոսերգությունները հաճելի լինեն քո առջև, քո արդարությունից թող իրավունք բխի մեր տկարության մեջ, և քո ամենասուրբ անունը թող փառավորվի, և մենք արժանի լինենք մնալ քո պատվիրանների մեջ, և քեզ երգենք օրհնություն և փառք, հորը և որդուն, և Սուրբ Հոգուն, հիմա և միշտ, և հավերժությունների հավերժության մեջ, ամեն։